15 զինվորի կյանքը լաց բանակային աննախադեպ ողբերգության գործով կա 4-րդ մեղադրյալը։ Գոր Մարգարյանը ինժեներասակրավորային վաշտի հրամանատարն է։ Նրա նկատմամբ խափանման միջոց է ընտրվել բացակայելու արգելքը, հայտնել է քնչական կոմիտեի խոսնակ Գոր Աբրահամյանը։ Ըստ գլխավոր դատախազության սպան չի կատարել իր պարտականությունները, ինչի պատճառով անզգուշությամբ առաջացրել է մարդկանց մահ։ Վաշտի հրամանատարը պարտավոր էր հետևել վաշտում հակահրդեհային միջոցառումների անցկացմանը, ապահովել վաշտի զբաղեցրած շենքերի հրշեջ անվտանգությունը։ Հրդեհի գործով մյուս երկու մեղադրյալները կալանավորված են, նրանցից զորամասի թիկունքի պետ, կոմունալ շահագործման գծով հրամանատարի տեղակալ գնդապետ Գոր Ռաղեկյանի պաշտպանը վերաքննիչ բողոք է ներկայացրել։ Դատարանի կողմից կալանքի միջնորդությունը բավարարվել է, իրականացնող մարմնի, այս պահին ներկայացված է արդեն իսկ վերաքննիչ բողոք։ Գոր Ռաղեկյանը ըստ մեղադրանքի անփույտ է կատարել իր պաշտոնական պարտականությունները։ Ըստ դատախազության Ազատ Գյուղի զինվորական կացարանում հակահրդեհային պաշտպանության միջոցներ, կրակմարիչներ չեն եղել։ Ըստ Գոր Ռաղեկյանի պաշտպանի մեղադրանքը կոնկրետացված չէ և վարույթն իրականացնող մարմինը դրա շուրջ պետք է պատճառը հետևանքային կապի առկայությունը հիմնավորի։ Պաստաբան Ժորա Համբարձումյանը պնդում է զինվորական կացարանում կրակմարիչներ եղել են, այն էլ մեկից ավելի։ Կրակմարիչները մեկից ավել են եղել։ Որ հատվածում են տեղադրված եղել։ Կոնկրետ չեմ կարող ասել, ամեն դեպքում այդ շինությունում տեղադրված եղել են, առկա եղել է։ Ապացույցների բովանդակությունը նախաքննության գաղտնությունից ելնելով չեմ հրապարակի, ամեն դեպքում գործի օբյեկտիվ տվյալների համաձայն այդ փաստը հաստատված է։ Հրդեհի գործով կալանավորված մյուս սպան զորամասի կոմունալ շահագործման ծառայության պետ, զորամասի հակահրդեհային պաշտպանության և փրկարար աշխատանքների ծառայության պետ մայոր Մ.Ս.-ն է։ Նա ձերբակալվել է հունվարի 31-ին։ Ըստ դատախազության մայորը նույնպես անփույտ է կատարել իր պարտականությունները, նա պատասխանատու էր հակահրդեհային պաշտպանության կազմակերպման, կրակմարիչների տեխնիկական վիճակի հաշվառման, բոլոր տեսակի կացարաններում կրակմարիչներ տեղադրելու համար։ Գործով մյուս մեղադրյալը այլվացքաբանական ազգային կենտրոնում գտնվող կապիտան Եղիշե Հակոբյանն է։ Նրա փաստաբանը հայլուրին հայտնել է, որ սպային հաջորդ շաբաթ կվիրահատեն, դրանից հետո Հակոբյանը ցուցմունք կտա։ Նրան հարազատներն են խնամում, քույրն ասում է հրդեհի մասին հարցեր չեն տալիս, մեկ-մեկ Եղիշեն է հիշում, սկսում լացել։ Այս դեպքի հիշելուց, այս պահերը հիշելուց ամեն րոպե աչքերից արցունքներ ա գնում, որ այդ սաղ դեմքը այրված, այդ դեմքի վրա լցումը բավարշի ա ցավացնում իրան։ Եղիշե Հակոբյանի քույրը պնդում է, իր եղբայրը այրված զինվորների անմիջական հրամանատարը չի եղել, այդ օրն է միայն որպես օրվա պատասխանատու մնացել Ազատ Գյուղի կացարանում։ Ժաննայի խոսքով Եղիշեն պատերազմներ անցած սպա է և ոչ մի զինվորի հետ լարված հարաբերություն չի ունեցել։ Եղիշեի հասցեին, որ խոսքեր են եղել, որ Եղիշենը երեխեք հետ խնդիր ունեցել, վեճ ա եղել, վիճաբանություն, ուզում եմ ասեմ, որ Եղիշեն դրա հետ ընդհանրապես կապ չունի, քանի որ ընդեղ էլի կապիտան կա, եղել են երկու սպա, երկու կապիտան, ու շահարկվում է Եղիշեի անունը, բայց Եղիշենը այդտեղ ոչ մի կապ չունի։ Այդքանը ճշտենեմ, այդ կապիտանը ով որ կա, հենց այդ կապիտանի հետ ա եղել խնդիրները։ Զոհված զինվորների ծնողներն են մի քանի անգամ պնդել, որ իրենց որդիները խնդիրներ են ունեցել սպաներից մեկի հետ։ Նրանք պատրաստվում են սեփական հետաքննություն սկսել։ Իրենց ունեցած տեղեկություններն էլ ապացույց ճանաչելու միջնորդություն է ներկայացնելու ծնողների ներկայացուցիչ փաստաբան Նորայր Նորիկյանը։ Այսօր պետք է սկսվեին ծնողների հարցակնությունները։ Նորիկյանի խոսքով ծնողները դեռ չեն հարցակնվել։ Ալբերտ Սերոբյան, Լիլիթ Խալաթյան, Հենրիկ Համազասպյան, Այլուր։